Կաշկանդվող չենք, ուստեղ մեզանից իրանք, եթե Բորենիի սիրտը չի փառավորվել 5000 տղու արյունից, թող մեզ էլ տանի փակի։ Այո, այո, հերոս չեն։ Հապա, հերոս ծնածներն է չեն ներվում, ոնց որ հերոսները չեն ներվում։ Ես ու ենք հասը ժողովուրդ ունի։ Ուր ենք հասել ուղղակի, էլի այս, մենք որտեղ հասել։ Ուր ենք հասել ուղղակի, էլի ուր ենք գնում։ Մենք մեր երեխեքը կյանքն են տվել իրանց։ Հիմա մենք չենք համակերպում այդ մտքի հետ, որ թուրքը պետք է մեր երեխու արյան վրով քայլի։ Դա նորմալ է։ Արցախը ես չեմ կարում պատկերացնել, ոնց կարենք հանձնենք, որ իմ երեխու արյան վրով թուրքը քայլի։ Ես չեմ պատկերացնում։